են բանով վախից մեր քրֆես գոնե վաղը 10-20,000 դոլար փող կնեն ֆուրնել է իր արժեքը կորցրել էլի դեպքել էլի մենք պիտի ունենանք փոքրիկ հրապարակ որը շուտով մեզ պետք կգա ուզեք կախել մեր դավաճանը ողջանի ես ինչի տղայա կամ են ինչի տղայա ամնազին դերասաններ ընդեղ են ես կուզենայի իրանց նման խոսել իմանայի իրանց նման չամացել իմանայի կարողանայի չամաչեի Եթե նա ասած լափամանի մոտ է կենացը խմում ես քեզ ցումես դու դրանով բրծած չէ Բարեթես Իրավունք TV տաղավարում այսօր հյուրընկալել ենք դերասան հումորիստ հաղորդավար Լևոն Հարությունյանին Շնորհակալություն պարոն Հարությունյան մեր հավերժի մերժել համար Շնորհակալություն հավերժի համար բայց եկեք ինձ հումորիստ ասեք էլի հումորը ամեն մեկից մեջ ամեն մեկին է կարան հումորիստ իրան առանձնացել դնելի շուտ դիտ խոսի դրա Դե ավելի շատ հասարակությունը ձեզ սիրում է հենց այդ հումորի բնագավառում ֆիլմերում շատ շեշտված հումորներ կան որ դարել են ֆրազաներ ժողովրդի մեջ եւ այդ հիշողության մեջ ֆիլմ կարող է ամբողջ ֆիլմը չհիշել բայց այդ հումորային հատվածը լավ հիշում է Ահա հիշեն ափսոսում եմ որ ներվում եմ ավելի շատ որ ինձ ասում են հումորիստ ավելի շատ ափսոսում եմ որ տենց կարգավիճակում եմ հայտնվել, որ դարձել եմ հումորիստ, ես ընդհանրապես երևի ավելի շատ դերասան եմ տրագիկոմիկ ժանրում, բայց ես կարծում եմ այսուհետև դա ձեզ չի վերաբերվում բոլորին, որ հումորիստ տենց մասնագիտություն չկա, էլի, որ իրան առանձնացնում դարձում են բան, դե խոսքով կարևոր չի, լավ հումորիստ եմ ես եկեք հումոր անեք տենց ամեն ինչ լավ ձեր ծնողները Գյումրուց են իսկ Գյումրին հայտնի որպես հումորային աշխուժ քաղաք այդ ձեր տան մեջ ինչպես էր ընդունված դա մի երկու ժամվա պատմություն չի դա մի հավերժություն կարող եմ խոսալ այդ ընտանիքի ներսում գտնվող հումորի մասին ավելի շատ մայրս հայրս տեսակով չխոսքաներ բայց կարար տարին երկու անգամ շատ սուր հումոր աներ ու դա ասեն շատ ուր հավիտյան մնար երևի երևի իրանց գենետիկայից ա եկել երևի այդ քաղաքի որտեղ մանկություն էր Գյումրիում անցել այդ տարածաշրջանում որտեղ արմատներով հայրս հին անունը Քյապանակ, նոր անունը Մուսալյան, հայրս այդ գյուղից էր, մայրս հին անունը Չրախլի, նոր անունը Ջրավատ, մի իրանք մի գյուղի տարբերությամբ վերև են տենց, ամուսնացել են, որոշել են ընտանիք կազմել, ունեցել են 5 երեխա, ես 4-րդն եմ, մենք 3 քույր, 2 եղբայր ենք, մնացած քույր եղբայրս նորմալ մարդիկ են երևի բաց ինձնից որտեղ ընտանիք ունեն, կյանք ունեն նորմալ հա մասնագիտություն ես ապրում են իրանց համար ես էլ եմ ապրում բայց ես միտսեք ուրիշ կերպ եմ ապրում չեմ առանձնացնում մի խոսքով տենց եթե Դիանի հումոր արեցի չկարողացա տեսակ չէ ստացվեց իսկ ձեր ծնողները ինչ մասնագիտություններ մոտ էին թատրոնի դերասանության չէ իրանք գյուղացի, հողի մշակ, ամբողջ կյանքը բնության կողքին են եղել, բանվոր մարդիկ են, եղել հիմա նրանք լուսավորքի են չկան, թող։ Հա, իրանք կապ չեն ունեց ես ասպարեզի հետ։ Իսկ երբ ընտրեցիք այս ասպարեզը։ Հետ ես չեմ հիշում երբ ընտրեցինք, դա անկախ ինձանից է եղել։ Եմ մեկ-մեկ ուզում եմ հիշեմ այդ որոշման օրը, տենց հետ չեմ կարողանում հիշել։ Դերևի աստո մատը խառնել, չգիտեմ, անընդհատ ինձ հրում էր սենց մատով, հրում էր այդ կոմ։ Ես ուզում էի ուրիշ կոմ գնայի, բայց ինքը սենց հրում էր, ես դե ոչ էլ թատերական կրթություն ունեմ, ինչ-ինչ հանգամանքներով եկա հանդիպեցի մի մարդու, որը ինձ մցրեց այս ասպարեզը, սովորեցրեց այս մասնագիտության օրենքները։ Քիչ շատ ես այդ մասնագիտության օրենքները գիտեմ։ Քիչ
Հաշիատից մեկ-մեկ կարողանում եմ ճիշտ գիրարել այդ օրենքները, երևի թե դրա համար էլ թեթև այդ ասպարեզումը ճանաչում են։ Ուրախ եմ, որ ես ասպարեզում եմ, բայց ներվենացած եմ, որ տղասելա որոշել դերասան դառնալ, ես դրա աչքերը կհանեմ, բայց արդեն երկրորդ կուրսում եմ։ Խսկով առաջ ինքներ ինձ զանգում էր, ասում էր, պապ, ասում եմ, բալ ես փորձեմ, հետո կզանգեմ, հիմա երբ որ ես եմ իրան զանգում, ինքը ասում է, պապ, փորձեմ, հետո կզանգեմ, առաջի մի քանի զանգը, իհարկե ներվային ասում է, հետո հասկացա, որ իմ մասնակցության մեջ ինձ լավ ընկեր է հանդիպել այդ իմ տղանը։ Հումորային ճյուղով է, թե… Չէ, դերասանական ֆակուլտետում եմ, Հայոց Նիկոլայ Ծատուրյանի կուրսում, հումոր չգիտեմ, երևի թե… Ձեզ նման է խառնվածքով ինը կարող։ Չեմ կարող ասել այդ, վաղը միսօր բեմը դա կասի, որովհետև նոր է սկսել բարձրանալ բեմ, տեսնենք թե ուր կտանի բեմը իրան, այդ շատ կարևոր է, կարևոր է, որ ինքը շատ կապած է, սովորում է, սիրում է, հետաքրքրված է, բայց մի քիչ այս մասնագիտությունը սիրում աշխատասիրություն, ոնց որ թե մի քիչ այդ իր ամոչ պակասում է։ Եթե փառկածը Աստվածը վաղ միսօրը մի քիչ շուտ հասկանա, որ եթե ինքը որոշել է, որ այս մասնագիտության մեջ լինի, երևի թե մի օր կհասկանա, որ այս մասնագիտությանը ավելի շատ լուրջ կվերաբերվի, բայց ես վախեմ եմ, որ մի 10-15 տարի հետո, մինչև շատ եմ խոսում, այս մասնագիտությունը դժվար թե կարողանանք այս պետությունում տուն պահել։ Որտեղ պետությունում մեր ղեկավարները թկած ունեն մշակույթի վրա, իրանց ես ասպարեզը չի հետաքրքրում, իրանց ամենակարևորը լավ չմտնեն քաղաքականություն, մի խոսքով կարևորը, որ թկած ունեն այս մշակույթի վրա։ Բայց կար ժամանակ, որ խոսում էին բարձր արժեքներից, երբ եկան իշխանապողություն եղավ, բարձրացեցին իրենց աշխատավարձերը։ Ես մի բան հասկացա, չեմ ուզում դա կոնկրետանալ որոշեմ, սրանից հետո, եթե նոր ղեկավարություն եկավ, մենք ազգովի պետք է ասենք, եթե ինչ-որ բան խոսք է տալիս, մենք ամեն խոստացածի վրա պետք է քֆուր դնենք, ով որ չանի, ես ինչի տղայա կամ այն ինչի տղայա, ու կարմիր գծեր պետք է անեին, դրանք շատ երկե չէին, կարող անեին, դա յուրաքանչյուր պետությունում պետք է, բայց պետք է կարգավորեին, ինչքան ճռում-ճռում խոսքեր ասեցին, որ ոչ մի բանը չարեցին, այ եթե նորմալ քֆուր դրած լնեինք, չնայած իրանք արդեն այդ քֆուրին էլ են սովորել, իրանց լաժը նույնիսկ եթե քֆուր չես տալիս, մի տեսակ իրանց մոտ բան ապակասում, ու սկսում մի անիմաստ քայլ անել, որ այդ քֆուրները շատանան, մի խոսքով։ Ապրում ենք մի դժվար ժամանակաշրջանում, որտեղ եղավ պատերազմ, զոհեր ապրեցին։ Գիտեք ինչ, չեմ ուզում հիմա ոչ մի բան, որտեղ Բերինի պետությունը հասի մի իրավիճակում, որ նույնիսկ խոսելու բան չկա, լավ ես հասկանում եմ, ոչ հների, ոչ նորի, արդեն զզվում եմ այդ բաղից, նախկիներ ու ներկաներ, գիտեք իմ համար ցավը որն է, ոչ նրանց եմ ուզում, ոչ սրանց, լավ, սա էլ երևի, երևի թե շուտով կգնա, ուրիշ տարբերակ չկա, ես ուզում հասկանամ, բա հետո ով, եթե հերթականն էլ եկա, հերթականն իրան, ես լապ համամեց իրա փայը վերցրեց գնաց, ես երկիրը ինչ է դառնում, ես ով գալիս է, թքած ունեն երկրի վրա, թքած ունեն պետության վրա, մի հոգի ունենք, ենեք գլուխը կերեն, Դեմիրճյանի մտածելակերպներ, պետականություն ստեղծել, պետություն ստեղծել, ստեղծել մի մթնոլորտ, որտեղ ամեն հայ իրան քաղաքացի կզգար, չկար, այդ մարդու գլուխը կերան, այդ մարդն էր, որ իրանց ճանապարհին նայում ես, իրանից հետո պետությունում ինձ բաներ է թողել, որ և այցեքարտա, և հիշողությունը, և դասիրակելա սերունդ, մի խոսքով, ես ուզում եմ հասկանալ մեր հաջորդ փակագծերի մեջ Լիդիարնով լինելու, որ եթե մենք կուզենանք գնանք, չեմ գտնում այդ մարդուն, ամեն մեկն է կարող է կանգնի ասել, վստահ իր ինձ, ես կգամ քո հետևից, ներողություն Արտասյանս առրհա, ես էլ իշխում մեկին կվստահ է։ Դե ամենացավոտ բանը, որ մարդու մեջ ջարդում փշրում են հավատը, նույնիսկ… Ամենահավոր բանն է, երբ որ քո ներսում ջարդում են հավատը, դա վերականգնելը տարիների, երկար տարիներին պետք ու ամենակարևորը պետք են մարդ
լիդեր, որի հետևից ուզենաս գնաս ու հասկանաս, որ ինքը քեզ չի խաբում։ Այսօր մարդը դեռ չունենք Հայաստանի Հանրապետությունում, ընդհանրապես մեր տեսադաշտում չկա այդ մարդը։ Ոչ մեկի խոսքին էլ չեմ կարողանում հավատալ։ Ասա ձեզ այսօր կա ընդդիմություն։ Այս երկրում արդեն ոչ մի բան էլ չկա։ Այ ոչ մի բան։ Ինչեր որ կա, իրանք ոչ մի բան են, իրանք բան էլ չեն։ Բան են, էլի, հասկանում ես ինքը։ Իրանց մեջ հատ են, իրանք հոգի չեն։ Իրանք ուղղակի հատ են։ Իրանց մեջ հոգի չկա, ձևականություն, ամնազիլ դերասաններ ընդեղ են։ Իսկ ուզենայի իրանց նման խոսել իմանայի, իրանց նման չամացել իմանայի, կարողանայի չամաչել, իրանց նման խաբել իմանայի։ Իմ մասնագիտությունը կապված է խաբելու հետ, բայց ես մարդը ի սկզբանե գիտի, որ գալիս է թատրոն, դե թատրոն իրան պետք է լավ խաբես, նույնիսկ ինքը գալիս է մի տեղ, որ դու իրան պետք է խաբես, ինքը դրա համար քեզ վճարում է։ Իսկ անասուններին ոչ բան չենք վճարում, բայց ուրա կուզենայի վճարեմ, բայց ինձ լավ, մի խոսքով։ Եթե պետությունը դու պետության հետ իրավունք չունես, սենց պրիմիցիվ ու հայրեն ասած ձյոշ ձևի վարվես քո ազգի ու քո ժողովրդի հետ, որի ներկայացուցիչը դու ես։ Խոսքով եկեք այդ բանից, չեմ ուզում ես սուղա վիճակից խոսել, ինքան բանկա խոսել ու կարամ մանրացնեմ դրա մեջ առևտուր, մտցնեմ, դառնամ առևտրական, որ ասեմ, վայ, ես հայրենասեր եմ, տեսեք գոհանում, այսինքն չեմ ուզում արդեն ես ամեն ինչը սուտ, այդ ամեն ինչը վերացրել այդ ձիշովի կենացների, որ արդեն շատերն են ասում, երբ որ նստած ես լափամանի մոտ այդ կենացը խմում ես, քեզ ասում ես դու դրանով պրծած, չէ, զզվել է, եւ միակ ուրբայում ենք ճշտ ասում, երբ որ ես ամեն ինչը կենացես կվերացվի իրականության, որ ես երկիրը երկիր կդառնամ։ Մեր մոտ առայժմ մենակ կենացա։ Գիտեք, ամեն մարդ իր հոգու, ոնց ինքն է, դիմացինին այդպես է նայում, ես հիշում եմ Վիգեն Ստեփանյանը վերջին անգամ, որ մեր հյուրն էր, ինքը վիրավորված էր հիմնականում այն թեմայի համար, որ ինքը ճշմարտություններ ասում է, ինձ ծախված է, ու ասում էր, այդքան չնչին թոշակով եմ ապրում ու ինձ մեղադրում եմ։ Իմ համար այս ու այն չկա։ Իմ համար չկա հիմա նոր ղեկավարություն, նոր ծնվող ղեկավարություն, որը մեզ այս իրավիճակից դուրս կբերի։ Եվ նրանք, եւ սրանք, թող, ես կարծում եմ իրանք գոնե կարողանում են մի պահ ասենց հեռու կանգնեն ու իրանց արածը կողքից տեսնեն։ Եթե ես սրանք, եւ նրանք կասեմ, որ մենք արել ենք, որ դա վաղը կարա վերացրի սրան, դա էլ չեն կարա ասել։ Ուրիշ բան, եթե քայլ են անում ու դա 10 տարի հետո են դրա արդյունքը քաղելու, չկա այդ քայլն էլ չկա, չի երևում։ Հասկով, չեմ ուզում խոսում ներվայնանում, որտեղ իմ մոտ անդադ քֆուրա ծնվում, իսկ ես սիրում եմ հայել։ Դրա համար եկեք ուր եթերում կամ հիմա ես չհայեմ, առավելևս դուք եք նստած ստեղ, ես ինձ թույլ չեմ տա, հլը մեր օպերատորի մոտ ես կարամ ինձ թույլ տամ, բայց չնայած արդեն հայյանք տալն էլ այնքան սովորական բան մա տալել։ Ոնց, նույնիսկ այս ժամանակաշրջանում արդեն հայյանքն է իմաստը ձերկվել, արդեն այդ սրբությունները չկա, իրանք մարդիկ կան այդ հայանքով, այդ իրանց սրբություններին կպնում են, բայց իրանք թքած ունեն, իրանք քնում են բանով, վախ ինձ մեր քրֆես, գոնե վաղը 10-20 հազար դոլար փող կնեն, իրանց մոտ հայրենիքը ուրիշ բանով ասոցացվում։ Հա, լավ, բայց լավ բան ասի, դուրս եկավ, քֆուրն էլ է իր արժեքը կորցրել, էլի, պետք է դեր։ Հոսքով։ Ինչ կարծիք ունեք այսօրվա նկարահանվող սիտքոմների վերաբերյալ հումորային։ Եկ ոնց է։ Այն, որ դեռ չունենք այն պլանկեն, բատ կարծիք, որոնց մասնակիցը ես, թեմաները չեն կարողանում ճիշտ ընտրել, այդ ղդիկ տալու բանն է,
մենք մեր հանդիսատեսին սովորացրինք, որ գովազդի մեջ պետք է լինի սիտքոմ, այլ ոչ թե սիտքոմի մեջ գովազդ, ու այդ շատ ուղիղ գովազդները, որ վերցնել ինչ-որ այդ մարդու ապրանք, ու սենց ցույց տալ, մի հատ էլ կծել անցել ինչ համով ու հեռու, դա ամենասարսափելին է, մենք իրանց մտածել ենք, որ ասում են, իրանք մեզ փող են տալիս, եթե փող են տալիս, ուրեմն պետք է դառնանք ստրուկ, բայց այդ նույն ապրանքանիշը մատուցել ուրիշ ֆորմա կա, ավելի սիրուն, ավելի թեթև, ու կարելի է նույնիսկ այդ ամեն ինչի մատուցմամբ կրթել հանդիսատես, բայց ցավոք սրտի մերոնք շատ ուղիղ ու շատ պրիմիտիվ ճանապարհով են գնում։ Մի խոսքով, եթե փող են տալիս, պետք է երկու ժամով դառնաս իրան ստրուկը, զզվելի է։ Ոչ սերիալները, ոչ բան։ Սերիալների որակի մասին նաև ուզում հարցնել հաջորդ հարցը։ Նույն որակն է, նույն բանն է բոլորս։ Իսկ այսօր սերիալները… Ինքը թեման պետք է լինի, ինքը… Այսինքն այդ սերիալների մեջ պետք է հերոսը լինի, որոշ… Հայրենիքի գաղափար… Ու գիտես… Այդ հայեցի կյանք… Երբ որ սիրուն նախադասություններս կպցնում ու տենց ամպում… Չգիտեմ… Բայց չեմ ուզում խոսամ… Մի հասկանում ես, որ ոչ մի թեմայի չես կարողանում խոսած, որ ներսդ բացվի, սաղ տեղին է մխտրած է։ Չկա, մի հատ թեմա չկա, որի մեջ սեր կա, որի մեջ, չգիտեմ, ինչ-որ թեմայից խոսում ես, դեմքս ես կնչրոտվում է, ու անկախ քեզանից քո դեմքին գրվում է, բա հետո, այդեն զզվելի է, քո ներսում ոչ մի բան պրազնիկ, տոն չի արթնացնում, որ դու կարողանաս այդ թեմայից ու սենց սիրով խոսես, հպարտության խոսես, որ ոչ մի ասպարեզում հպարտություն չկա, ոչ իմ ասպարեզում, ոչ գիտության մեջ, ոչ ուսուցիչներին դեղ են ստորացնում, գիտնականների վրա թքացում են, ես չգիտենք հիմա ես նոր սերունդը հիմնականում ես ծրագրավորման ես, ոնց էին ասում այդ ասպարեզում, IT ոլորտ են մտել, ու ունենք առաջադիմություն, ու կարծում եմ մեր բաղբախույսը իհարկե իրանք են, ես ուզեմ նոր սերունդի մի բան խնդրեմ, որ լինել անկեղծ, պրինցիպիալնի ու չգնալ կոմպրոմիսների, ով իլուզինը քեզ առնել, նենց գինասը, որ քեզ առնողը չկարողանա տան, կամ նենց գինասը, որ ինքը վաղամիսը գինը հասկանա, մենք մեզ շատ էժան ծախեցինք, առաջիս մեր գնորդը այդ ցածր մակարդակի էր, սա թատրոնի հերները նրանից էլ, այս պարկասով կամաց-կամաց հայտում են ներկացմեն, որոնք ասելիք ունեն, որոնք խդիկ տալու խնդիր չունեն, գոնե այդ ներկացումներ նայելուց հետո դուրս ես գալիսով հասկանասով մտածելու բան կա, դուրս ես գալիս ներկացումից հետո քաղաք Երևան, ու այդ ներկացման ազդեցության տակ ուզում ես Երևանով քայլել, այսինքն քեզ տվել է մի հատ լավ զգացողություն, որ ուզում ես մենակությունդ քո մտածելու հետ, սենց մի խոսքով, բայց ոչ թե ես հիմա ասում եմ հուսախափված մարդու հոգեբանության կամ հուսախափված մարդու անտեսանկյունից, գիտեմ, որ լավ է լինելու, բայց երբ այդ հարցի պատասխանը ոչ մեկ չգիտի, այդ հարցը մի օրում չի գալիս, երբը գալիս է, երբ ամեն օրվա մեջ կա, մենք ամեն օրվա մեջ ինչ-որ բան պետք է անենք, մենք հիմա ոչ մի բան չանելով յուրական չես նստած ենք, ասում ենք, բա երբ, ինչ-որ մեկի վրա ենք հույսներս դեր չէ, ամեն մեկս ինչ-որ բան պետք է անենք, որ համեթ մեկը ծնվի, որին վստահ ես ու գնաս այդ մարդուտից, մենք ամեն օր ինչ-որ բան պետք է անենք, մենք ոչ մի բան չի կարող, մենք ամեն օր անընդհատ հարցեր ենք տալիս, երբ, ոնց, լավ է, յախ, ոչ մի բան չանելով, մենք ասում ենք անիմաստ։ Չէ, մի բան անում են, խոսում ենք, անընդհատ։ Խոսում են, հետո այդ համացանցում է թարախակալված այդ սլոյը, որ կա տանը նստած, այդ եղկերը, այդ խոսացողները, այդ ճորո-ճորո խոսացողները, մի խոսքով։ Իսկ կարամ շատ դաժան բաներ առաջարկեմ, որի մեջ երկնի պրվոչ, չեմ ուզում դրան գնամ։ Ես գիտեմ, որ մենք պտյունունանք փոքրիք հրապարակ, որը շուտով մեզ պետք կգա,
ուզեք կախել մեր դավաճաններին, այդ հրապարակը պետք է լինի, ու ամեն կախելուց գոնե մի երկու օր պետք է մնա կախված, որ հոսերում դու ընդհանրապես մարդիկ տեսնեն, բայց այդ փոքր հրապարակը այսօր ես պետք է դավաճանների հրապարակը։ Եթե ճանաչված մարդիկ Շարլ Ազնավուրը ունի իր հրապարակը, բանը Շարլ Ազնավուրի համար մեծությունը, դավաճանն էլ պետք է ունենա իր հրապարակը, որտեղ ինքը պետք է պատժվի։ Մենք Շարլ Ազնավուրի հրապարակ մտնում ենք, ապրում ենք հպարտություն, ընդեղ էլ պետք է ապրենք հպարտություն, որ վերջապես մի դավաճանից էլ ապրծանք, էլի վերջացանք։ Ի խոսքով, այդ երևի ճանապարհներից մեկը, մահապատիժը, ու ես կուզենամ ինչ-որ մարդկանց թաթիկներ կտրվեմ, որ իրանք դուրս գան քաղաք, հասկանանք, որ սա գող է։ Հետո, իմ այսօրվա ինչ-որ բան առաջարկելը, իհարկե հետո բերել կրթությունը ոտի հանել, որը շատ տարիների գործ է, կարող այս է տարիների գործ է, սա իհարկե տարիների գործ է, բայց սա ճիշտ ծրագրավորում անելն է, ընդամենը 5-6 տարում դա կարելի անել։ Ես կուզենամ, որ Նժդե Նախմատի դպրոցական ծրագիր ու 6-րդ դասանից սկսած նոր սերունդը, որտեղ Նժդեին ընկալ էր շատ բարդ է, բայց որ ընկալում ես, հասկանում ես դրա մեջ ինչը պարտություն կա։ Այսօր Նժդե 100 տարի առաջ է ինքը իր քայլը արի, ամեն ինչը ասել է, ու մինչև հիմա ինքը պատմության ցանկացած քարողներում կա, ու նույնիսկ մեր թշնամի, որ թերթում է Նժդեին, ասենք ռուսն ու ադրբեջանցի, ուտով չեմ հասկանում ինչի համար է, չնայած բոլորս է գիտենք, Նժդեը ռուսի համար թշնամի, նայեք ինչ մոշնյա եղել, որ 100 տարի է անցել, այդ մարդիկ չեն կարողանում մարսեն այդ մարդուն։ Չէ, մեր փոխնախարարներն էլ Նժդեի մասին արտահայտվեց, եթե հիշում եք, ֆաշիստ անվանեց ԿԳԿ-ում։ Ով? Ժաննա Անդրեասյանը Նժդեին հիշում եք, ֆաշիստ անվանեց։ Ով? Ժաննա Անդրեասյանը։ Իտովա։ ԿԳՄՍ-ի փոխնախարարը։ Yeah. Մենք խոսում ենք թշնամուց, բայց մեր ներսում կան, չէ՞։ Էն եմ ասում, Նժդեը պետք է մտնի դպրոցական ծրագիր, չգիտեմ որ դասանից սկսած, թող դա այդ խելոք մարդը կարգավորի, Նժդեը պետք է 5-6 տարի մարսի քո ուղեղն ու ենթագիտակցությունը, հետո իրան դու մարսում ես, արդեն քո մտածելակերպն ա փոխվում, Հայաստան ա փոխվում, ու կողքիդ հայն ա քո համար փոխվում, ու դու սկսում ես հային նորմալ վերաբերվել, ու դու սկսում ես իրար նման մտածել, դու սկսում ես, եթե մի բան ուզում ենք, սկսում ենք բոլորս ուզել, դա նոր մտածելակերպ է։ Մի կա դասագրքերը վերցնում ես, լացդ գալիս է։ Իտ ովքեր են գրել, իտ ով է դրանց թույլ տվել է գրել, ով այդ հրամանը տվել, որ ես գիրքը կարելի է տպել, այ Դլեյաման, մի խոսքով։ Իսկ դերասանական, թատերական կյանքը համավարակից հետո էլի կանգուն վիճակում է։ Որ մի ասպարեզում է նորմալ վիճակում, չկա տենց ասպարեզ, երկե մենք էլ մեր մոտելա այդ ամեն ինչը նույն։ Իսկ ոնց է կարողանում ապրել գոյատևել այդ քանչին աշխատավարձով դերասանը։ Չգիտեմ, լիշին այս ազգը ֆոկուսնի կա, հարսանիքներ ենք վարում մենք, դե ոչ բոլորն են կարողանում ունեն այդ շնորհքը հարսանիքներ վարելու, քչերը կարողանում։ Այդ է երևի աղբյուրներից մեկն էլ, մեկ-մեկ ֆուրեր եմ դատարկում մեր շոգները, գիշերները հացի փռում եմ աշխատում, դա մեր հետոն ա պարում, կամաց-կամաց մենք դրան էլ կգանք, մի խոսքով, չեմ կարող ասել ոնց, բայց ապրում եմ։ Իսկ որպեսի այդ հետո ինչ չգանք, ինչ է պետք մեզ այդպես ավարտենք։ Ինձ ինչ է կարծում, չեմ կարող ասել։ Դե, որպես մշակույթի ներկայացիչ ձեր կարծիքը։ Ձեր երկրպագունները լսում են ձեզ։ Թող երկրպագունները սկսեն միշտ քաղաքական գործիչների երկրպագեն, փող դրանց մեջ է։ Բայց քաղաքական գործիչներին երկրպագելով… Վայ, իրանք վաղվա իրանց տեղն են ապահովում,
Ախի մի երկրպագում էին ասեմ, ես էվ ամշակույթի ինչ է տալիս ձեզ, որ միատ են երկրպագում եք։ Հայվա, մի երկու ժամով կարող անում ենք ձեզ գտել, չի մա ասկանում էտ, գնանք թատրոն մի երկու ժամով ես դահրի իրավիճակից կտրվենք։ Այսինքն, եկելա մի շրջան, որ թատրոնը դարձել է ժամանցի տեղ, հա էլի ժամանցի տեղ, բայց հոգևոր սնունդի ստանալու, անում, բայց մի կալիս են, որ իրանք մորանան իրանց դարտերն ու ցավերը։ Այդ լավ է, եթե կարողանաս բարձր գործներ կարծելով այդ դարտերն ու ցավերը մորանաս ու նույնիսկ թեթև ասեմ, բայց հիմա այնքան պրիմիտիվ է դարել, գդիկ տալու է, ու բոլորս է դրան գնում ենք։ Ոնց ասիք, ասեցիք ոնց անենք, որ այդ վաղվա, չգիտեմ, ոնց կարելի անել։ Ղեկավարությունից մարդ կանչում եք հարցազրույց, թե չեն գալիս, այ իրանց հարցրեք, իրանք գիտեն, նենց արագ կպատասխան, նենց սիրուն կպատասխան, բայց հենց հերթը ասնում է իրագործման, իրանք չկան, կամ կորոնավիրուս են, կամ հիվանդ են, կամ էլ կարևոր գործերով երկրից դուրս են գնացել, չգիտեմ։ Այ խոսքով եկեք, հիմա հասկանում եք, որ մենք խոսելու թեմա չունենք, ոնց էր, որ գալիս ենք, խոսում ենք այդ նույն ցավերից, այդ նույն պրոբլեմներից, ես կուզենամ, որ մենք ժամանակավոր չխոսենք, այլ ընդհանրապես այդ ժամանակահատվածում անենք լիքը բան, որ հետո ասելու բան ունենք, հիմա մենք ասելու բան չունենք, որտեղ մենք հիմա ոչ մի բան չենք անում, մենք ասելիք չունենք այսօր, դրա համար ես ներողություն, որ այդ բանը վերցնում եմ ձեռքը, կուզենամ, որ մենք թեման շուտ փակենք, իրար շատ սիրով հրաժեշտ ենք, առավել ևս մեր հեռուստադիտողին, ես խոսք եմ տալիս, երբ որ ասելիք կունենամ, ես այսօր մեկ անգամ մի ես հասկացա, որ անիմաստ խոսում եմ ու ասելիք չունեմ։ Դե ձեր մեջ արդեն հավատը ջարդված է, կոտրված է։ Դե դա բավ է, իմ մեջ հավատը ջարդված չի, ես… Չէ ձեր հարցազրույցից… Դե հա, հա, դա շուտ կոտրված բան կա, դրա համար ավելավա ես իմ անիմաստ տրամադրությունը չփոխանցենք մեր շատ սիրի երկրպագուներին ու հերթապագուներին, բայց ասեմ, որ բոլորին սիրին ես ամեն ինչ արջեմ, խնդրում եմ, չկոտրվեք, ոչ մի բան չեմ կարող առաջարկեմ, ուղղակի խնդրեմ, պինդ եղեք, չկոտրվեք ու չգիտեմ երբ, բայց լինել շատ լավ, նույնիսկ կարամ երթում ուտեմ, կարամ ասեմ, հորս արեմ լավա լինելու, չի կայլի երդում ուտել։ Կխոսքով կներեք ինձ եսօրվա այս տրամադրությանս համար, դուք էլ ինձ կներեք, բայց լավ էլ որ եկ այս հարցազրույցին, ես մեկ անգամ ես իմ համար պարզեցի, որ ասելիք չկա, ունենք անելիք, անելու բան ունենք, շնորհակալություն։